Այս փոքրիկները Ստեփան Շահումյանի անվան Օղակաձև պուրակի այսօրվա առաջին այցելուներն են, դաստիարակի հետ շրջում են տաղավարից տաղավար, բավարարելով իրենց մանկական հետաքրքրությունները, իսկ տոնորվա հետ կապված այստեղ հետաքրքիր շատ բան կա։ Մայրաքաղաքի կենտրոնական պուրակը զարդարում են հենց իրենք՝ Ստեփանակերտի փոքրիկ տերերը։ Սա մեր Ստեփանակերտ նորն է եւ այդ կապակցությամբ ես նկարում եմ տատիկ ու պապիկին։ Ոչ միայն գետնին կավիճով, այլև թղթին գուաշով։ Տոնորվա խորհուրդն իրենց երևակայությամբ ներկայացնում են ապագա մեր արվեստագետները։ Ես նկարում եմ ուրախ դեմքեր, որովհետեւ ուզում եմ մարդկանց տեսնել միշտ ուրախ։ Այս տաղավարներում արդեն ներկայացված են ձեռքի աշխատանքներ, գոբելենից մինչև արցախյան կարպետների ցուցադրություն, կավագործությունից մինչև փայտի վրա փորագրություն։ Սովորում ենք փորագրել եւ նկարել։ Փորագրում եմ թուչուն, ծառի վրա կանգնած։ Օղակաձև պուրակում այսօր նաև մեր մարզիկներն էին, մտավոր պայքար ու ձեռքի ուժ, ոչ թե մրցանակ ստանալու, այլ տոնական աշխույժ տրամադրություն հաղորդելու համար, իսկ ստեղծագործական օջախները ներկայացրել են իրենց սաների ձեռքի շնորհքը։ Մենք ներկայացնում ենք Արսեն Խաչատրյանի պետական հումանիտար քոլեջը։ Տոնի կապակցությամբ ներկայացնում ենք մեր աշխատանքները, կարպետները, գորգերը եւ կավից պատրաստված բաժակները։ Սա առիթ է մեր գործած աշխատանքների ներկայացնելու մեր ազգին, մեր տոնի կապակցությամբ, որպեսզի տարածվեն, տեսնեն մարդիկ։ Եթե ասենք, որ Ստեփանակերտը պատկանում է աշխարհի ամենահին բնակավայրերի թվին, անտեղյակ մարդիկ թերևս կարող են զարմանալ, բայց դա իրականություն է։ Մայրաքաղաքը սփռված է վաղ միջնադարյան ու միջնադարյան 10 գյուղատեղերի վրա, որտեղ կարելի է հաշվել ավերակ 10 եկեղեցի, հազարավոր խաչքարեր ու տապանակարեր։ Ստեփանակերտը անվանափոխվեց 1923 թվականին ի պատիվ Ստեփան Շահումյանի, այնպես որ պատահական չէ, որ շատ հաճախ ասում ենք մեր հին ու նոր Ստեփանակերտ։ Պաշտոնական ասում ենք Ստեփանակերտի, բայց դա Ստեփանակերտի չի, կարելի ասած ամբողջ Ղարաբաղի, որովհետև մի փոքր ժողովուրդ ենք, մեզ համար Ստեփանակերտը բոլորիս համար իրենց քաղաքն է, եւ առիթից օգտվելով ես բոլոր ղարաբաղցիներին շնորհավորում եմ Ստեփանակերտի օրվա կապակցությամբ։ Տոնի կապակցությամբ այսօր օրեսդիր ու գործադիր իշխանության ներկայացուցիչները Ստեփան Շահումյանի արձանի պատվանդանին ծաղիկներ ու ծաղկեպսակներ դրեցին։ Տոնակատարության շրջանակում Ստեփանակերտը ժամանել նաև Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի գլխավորած պատվիրակությունը։ Ուզում եմ շնորհավորել բոլոր ստեփանակերտցիներին 93-ի ամյակի կապակցությամբ, ցանկանալ, որ Ստեփանակերտը միշտ լինի խաղաղության մեջ եւ ծաղկի, ոնց որ ծաղկում է, եւ երևանցիների անունից էլ ուզում եմ ասել, որ մենք միշտ ստեփանակերտցիների կողքին ենք։ Տարեստարի մասսայականություն վայելող այս տոնը նաև առիթ է եւս մեկ անգամ հետադարձ հայացք նետելու մայրաքաղաքի ոչ հեռու անցյալին, ներկան գնահատելու եւ ապագայի անելիքները նախատեսելու։ Ստեփանակերտը մեր ազգային դաստագրական շարժման տարիներին եղել է մեր շարժման էպիկենտրոնը։ Այստեղ են հիմնականում ընդունել բոլոր ճակատագրական որոշումները կապված Արցախի հանրապետության ստեղծման եւ ոչ միայն որոշումները, այլև Ստեփանակերտը եւ ստեփանակերտցիները այդ որոշումների իրականացման առաջնամարտիկներն են եղել։ Մեր համար մեկ ճշնամին դա անտարբերությունն է շրջապատի հանդեպ։ Ուզում եմ ցանկանալ, որպեսզի մի քիչ ավելի ակտիվ քաղաքացիական դիրքորոշում ընդունենք, պահպանենք մեր ձեռքբերումները եւ ամրապնդենք մեր պետականության հիմքերը։ Գենադե Երեմյան, Միրուժան Հայրապետյան, օր